Արի, Ավրորա, արի։ Գիշերն այստեղից ահավոր հաչոցի ձայներ էին գալիս։ Քո հետ ամեն ինչ նորմալ ա, որդու քո հետ նորմալ ա։ Հեռավոր հատվածներից ասում են ինչ որ գործարանի տարածք մեծ գամփռներ են բերել, որոնց գիշերը, չգիտեմ, առավոտյան ինչ որ բաց են թողնում։ Շները իջնում են Բյուրեղավանի շենքեր։ Ռեալ վտանգ են ներկայացնում տեղի շների համար, գուցե նաև մարդկանց համար։ Ես չգիտեմ ինչ վիճակում գտնվող կենդանիներ են, ինչ հոգեբանությամբ կենդանիներ են։ Վկան երեկվա գզած շունն էր։ Երևի սա քոնն ա, ջրժկան, սա էլ ворցուկինն է։ Տեսնեմ որտեղ ա ворցուկը, կանչեմ գա։ Ուր մնաց, հետս գալիս էր։ Կեր Ավրորա, ես էստեղ եմ, մի վախեցի։ Ворցուկը եկավ ճանապարհի կեսից, որտեղ մնաց, չիմացա։ Գիշերով ամբողջ Բյուրեղավանի երկայնքով շների լացի ու հաչացի ու խառը ձայներ են։ Պետք է փորձեմ տեսնեմ արդյոք բոլորն են լավ, թե էլի ինչ որ մի բան պատահել է որևէ մեկին։ Արդեն վախենում եմ ասել օրը թեթև։ Երեկ ասացի օրը թեթև ու հեչ թեթև չէր։ Դրսում ավելի հանգիստ ես ուտում, Ավրորա։ Մի տեսակ խուսափում են էս ներսից։ Առաջ էս ներսի հատվածում ավելի հաճախ էին լինում երեքով, միայն առավոտներն էին լինում դիմացի հատվածում, որ ինձ դիմավորեն։ Հիմա հետս գալիս են էստեղ ու գալիս դիմաց և չեն մնում էստեղ։ Ու անընդհատ նայում են այն հեռուները։ Չեմ կարող ասել ինչ վախ են զգում։ Կեր, կեր, էստեղ եմ, հանգիստ կեր։ Որցուկ, ո՞ւր էիր գնացել, մի հատ կասես։ Անցի, անցի, ներս անցի, ներս անցի։ Քո բաժինը այնտեղ ա։ Կեր։ Ո՞ւր էիր գնացել, այդպես էլ չիմացա, հա, որցուկ։ Ջուրն էլ էստեղ ա, կեր։ Կարևորը ստուգեցի, ամեն ինչ կարծես թե նորմալ ա։ Կեր, որցուկ ջան, կեր։ Կեր, ոչ ոք չկա, ես էստեղ եմ։ Լունտիկի ձայնը գալիս էր, որ քայլում է։ Չի կարա ձեր ամանը այնտեղ գտնվի ու մի քանի հատ էստեղ։ Լավ, պատուհանագոգերին մի քիչ ավելացնեմ, հա։ Ուրիշ տեղ լցնեմ, մենակ էստեղ չէ։ Լավ, Լունտիկը ձայն էր տալիս, տեսել էր ինձ, հեսա կգա։ Լունտիկ ջան, գնա կեր, Լունտիկն է կգա, մի քանի ուրիշ տեղ էլ եմ կեր լցրել։ Կերեք։ Այնտեղի ջուրը թողեցիք, եկաք էս դիմացի մասը, մի քիչ էստեղ էլ եմ ջուր լցրել ամեն դեպքում։ Մի քիչ էլ կեր կա լցնեմ, ուտեք։ Լավ պահի քեզ։ Դու էլ։ Լավ մնացեք։ Որցուկ։ Տեսար, այս փողոցով եմ գալի եկար։ Թողեցիր Ավրորային մենակ եկար։ Հա, ասի մի հատ էլ այս փողոցի կողմի շներին ստուգեմ, տեսնեմ նորմալ են։ Որցուկ էս կողմերն էլ ա գալի, իսկ Ավրորան միշտ մնում ա այնտեղ իր թմբիրում նստած։ Ինչ շուն ա պառկած, պետք ա որ նիհարի կլինի։ Արի տեսնեմ, նիհարիկ, ո՞նց ես, լավ ես։ Քո կողմից էլ էր երեկ գալիս հաչոցներ։ Հələ տեսնեմ վերքերդ անցել ա, կծած դեմքի աչքիս, էգ, արի լավ։ Ворցուկ թող ուտի ու դու գնա քո տարածք։ Կեր, չնայած ворցուկը ճանաչում ա շանը ու կարծես թե խնդիր չունի հետը։ Կեր, կեր։ Սովագուչ եկած էստեղ, հենց սիրունն ա։ Արի, ո՞նց ես, լավ ես։ Ամեն ինչ նորմալ ա քո հետ։ Հիմա քեզ կեր կտամ։ Չեմ հասկանում, այս խումբը, որը ստերջացված ա, այս երկուսը, էն կողմից ինչի են այսպես թիմով, որ գնաց են մեկը գալիս էս կողմերը։ Վախկոտ շներ են ի դեպ։ Հանգիստ անցեք ձեր տարածք մի հատ, չի կարելի։ Ворցուկ, դու ինձ ուղեկցել պետք չի, նայել թող ուտի։ Օ, այս սպիտակը։ Արի, արի էս կողմ։ Դուք ինչ եք երեքով պտտվում։ Վախկոտել են, անհնար է մոտենալ։ Մեկը էն ա, մյուսը մեքենայի տակ, մյուսն էլ էստեղ։ Միշտ կեր լցնեմ, թող ուտեն գնան։ Վերցրեցի հեռացա, նոր իրենք սկսեցին ուտել։ Կերեք, փիսխ ջան։ Ջուրը լցրեցի, բայց շնիկները այս կողմում չեն, երևի վերևի մասն են։ Այստեղ առանձնապես շատ կեր չեմ թողնի, կփորձեմ իրենց գտնել և կերակրել։ Խոսք էր քաշում էս ավչարկայի տեր Ռեքսը, ասում է՝ տալիս ես, ուտում ա, ուզում է տեսնի ես կերակրում եմ, թե չէ, ասի տեղյակ չեմ։ Իհարկե տալիս եմ, բա ինչ եմ անում։ Էս դուք էստեղ եք, հա՞։ Ես գիտեմ, որ դուք էստեղ եք լինում։ Հիմա ինչ անեմ, ձեզ էստեղ կերակրեմ։ Եկեք, եկեք էստեղ կերակրեմ, լավ։ Հետո կգնաք այնտեղ ջուրը կխմեք։ Սպիտակ, ամեն մեկդ մի տեղից կերեք, թողեք իրենք էլ ուտեն։ Ո՞ւր ես, վախկոտ։ Արի, արի, առաջացի կեր։ Լցրել եմ, որ տեսեք, սևուկ ինչ խելոք ուտում ա։ Ըհը, հենա։ Դուք եկերեք։ Վերջ։ Այսօր էստեղ կերեք։ Ինչ եկար, ինչ եկար, արի դու։ Դու արի, դու գործ չունես իրանց հետ։ Դու գնացինք։ Թող իրանք ուտեն էստեղ։ Հարմարվեք, էստեղ կերեք։ Ջուրը լցրել եմ ձեր հին տեղում, կգնաք կուտեք, եղավ, կխմեք։ Այս հատվածում են նստում, էլ չուզեցի մեկ էլ իջացնեմ տանեմ այն կողմ։ Թող էստեղ ուտեն։ Դե լավ, հինգը, դու էլ ուզում ես կեր, ուզում ես արի, հա, դու էլ եկար այս կողմի վրա։ Որպեսզի կռիվ չլինի, գնանք երևի, թող էստեղ ուտեն։ Արի, արի։ Խելոք, արի, արի։ Արի գնանք այն կողմ, քեզ էլ կկերակրեմ։ Դուք չեք գնացել գործի, հա, մնացել եք էստեղ, լավ, կեր։ Կերակրելով գնամ, որ մի տեղում չհավաքվեն։ Տեսնեմ էստեղ որ մեկն ա գնաց, հա, գործարանի տարածքի շատ ա կերը, հա։ Ընկերոջդ ճանապարհին տվեցի այն դեղինին, արի քեզ էլ էստեղ։ Ո՞ւր ա ընկերուհիդ, այնքան հոգին կերավ, ես իմ ուր ա գնացել։ Սա եկել ա, նա ուտում ա, արի, արի դու էլ ես։ Նապո, խելոք պահի քեզ, էս ոտը կաղացող Նապոն, հետևիցս գալիս ա ու որտեղ լցնում եմ, նա հինը թողնում գալիս է։ Դե դու էստեղ կեր, թող ինքն էլ այնտեղ ուտի, վերջ, առանց կռվի։ Ձայն չեմ լսում, խելոք կերեք։ Կեր աշխարհի բկլիկը, որին ոչ մի բան ուղղակի չի հետաքրքրում, ինքը այսպես նստում ա ու մի քանի աման միանգամից ուտում։ Կեր։ Ահա, ահա, մեկակ, փոքրիկ։ Արի, արի էս կողմ։ Դե լավ, էլի, Նապո, խելոք մնա։ Ծխծվիկին հանգիստ թող։ Եկեք, էս ում համար ա, եկեք էստեղ։ Հա, դու այդպես խեղճ ու կրակ կնստես, բերեմ այդտեղ։ Կեր դու էլ։ Ահա, ընկերը այնտեղ վերջացրեց, եկավ։ Նապո, լավ, էլի, ահա, ով եկավ։ Խելոք մնա, էլի։ Բոլորին խանգարում ես, մի տեղից կեր։ Սիրունիկ, հեսա կբերեմ այդ կողմ։ Վայ, վախկոտ դմբոկ, քո պատճառով հեռախոսել գցեցի։ Քեզ էլ չգիտեմ, հա, տենց լավ չի, մտի մեքենայի տակ, այնտեղ տամ, կատուների պես կեր։ Եկա արդեն։ Կերեք, կերեք, դմբլոներ։ Ծխծվիկ, կամ մի տեղից կեր, կամ Նապո, սպիտակին հանգիստ թող, թող ուտի։ Մի խոսքով, դուք կերեք, ովքեր սոված են։ Հաջողություն։ Արի, արջո, սան, եկեք ձեզ էլ էստեղ կեր տամ։ Եկել մի եկեք շենք, ո՞նց եք։ Հա՞։ Լավ եք։ Կարծես թե լավ եք։ Հիմա։ Դու էլ նստի։ Փիսո, քոնը այնտեղ եմ լցրել, ինչ ես եկել մեծ շունիկների մոտ միաու, հա թե միաու։ Կեր, արջ ջան։ Սամ։ Կարևորը լավ եք, վնասված տեղեր չունեք։ Փիսուլիկ։ Կլինի հանգիստ թողես ու գնաս քոնը։ Դու քոնը կեր, իրենց հետ գործ չունես, իրենք թող այնտեղ ուտեն։ Երեկվա գզված շունը շարունակում է գտնվել կլինիկայում։ Վիճակը ծանր է, արյունահոսությունը դադարել է, բայց շատ թույլ է, արյան փոխներարկում է արվում այս պահին։